ասեմ ձեզ, որ ասեմ նենց շատ առանձնապես սիրում եմ գնումներ կատարել, չէ, բայց օրինակ այս կարգի խանութներում շատ հաճելի է։ Մի այցելությամբ կարողանում ես բոլոր հարցերը լուծել ու երկար ժամանակ չմտածել սրանդամթերքի մասին, առևտրի մասին, շատ հաճելի անակնկալակ գները։ Գնացեք, կգտնեք այն, ինչ որ ուրիշտեղ չեք գտնի, ու այն, ինչ որ սիրում եք։ Դա ամենակարևորն է։